Հայեր ջան, բարի ուշ երեկո։ Ես խոստացել էի, որ քաղաքական թեմաներով չեմ խոսալու լայվ եւ չեմ էլ խոսալու։ Դա չի նշանակում, որ ասենք չեմ պայքարելու իմ իրավունքների եւ այլի համար։ Հիմա կոնկրետ իմ անձնական իմ կյանքին, իմ ընտանիքի առողջության հետ կապված խնդիր է, այս դիմակների խնդիրը։ Ես բավականին շատ ընկերներ ունեմ, բժիշկներ, եւ բոլորի հետ զրուցել եմ համարյա, բոլորի հետ, ում մոռացել եմ չնեղանել։ Եվ բոլորը նույն բանն են ասում, որ ասենք այդ դիմակների կրելը մեքենայի մեջ փակ տարածքներում եւ այլն, եւ ընդհանրապես այդ դիմակների կրելը առողջ մարդկանց համար դա լրիվ հակառակ էֆեկտ է տալիս, այսինքն ավելի վնասակար է։ Մեր ընտանիքում ընդունված է եղել, եթե մեկը գրիպով հիվանդացել է, այն ժամանակ 30 դրամ էր դիմակներից պաճկիկով առած տունը ունեինք, եւ մեր տան հիվանդը, ով որ գրիպով հիվանդանում էր, դիմակը կրում էր, որպեսզի մնացածին այս փակ տարածքում չվարակի իր փռշտալով եւ հազալով։ Դա ընդունված է եղել, մեր տանը դա միշտ մենք արել ենք անկախ էս կորոնայից առաջ, շատ ի սկզբանե այսպես ասած։ Բայց հիմա հարց եմ տալիս, ասենք, տեսեք, ես երեք տեսա, որ մարդկանց բռնում տուգանում էին, կին ամուսին տուգանում էին, որ մեքենայի մեջ, ասենք, դիմակներով չեն եւ այլն։ Այդ տուգանքը, այս արտակարգ դրությունը բան, այդ ինչ է նշանակում, ասենք, անարխիա, մարդկանց տուգանելու համար օրենքներ պետքա հանվի, պետքա հաշվարկվի, ինչի համար, տուգանքի չափ որոշվի, թե սենց, ասենք, բան է, էլի, իրանց հոր, որ ասում է, իրանց հոր տունն է, ինչ ուզում են, որոպեին, ինչ ուզեն կհորինեն, հա, այս որոշեցին 10,000 տուգանում ենք, հա, արտակարգ դրությունը 10,000 սրա համար ենք տուգանում, 100,000 սրա համար ենք տուգանում, հա, ոնց է անում, սենց անում, հա, սրա համար են եկել են ժողովրդին էս անեն, հա, տուգանելու այդ բանն է, ասենք, ես որ տենում եմ ջահել վախվայից, միջև հիմա էս է անում, ասենք, դպրոցում էտ են սովորացրել, ինչ է նշանակում, ասենք, որ որոշել են 10,000 տուգ, որտեղից, ասենք, այդ օրենքով ոնց անցավ, այդ օրենքով ոնց հորինեցին, այդ ինչ ձև մտածեցին, 10,000-ը ինչի վրա է հիմնված, 10,000 դրամ, են որ սես մեծ շուխուր են անում, որ 4,000 մեկին փող են ուղարկել, իսկ տուգանելուց, ասենք, մարդուկին մեքենայով գնում են 10,000 սենց, հա, ուզում եք, սիրում եք էսի ժողովուրդ, աբսուրդ չի, չեմ ջոկում, նույնժեն այդ աբսուրդ չի, ասենք, իշքան մի հատ անեկդոտ է, որ ասում այդ նեգրերից մի քիչ շատ բերեք, են որը ինչ անում են հայերը չեն բողոքում, ինչ անշակում, ես բժիշկների հետ խոսում եմ, մարդկանց հետ խոսում եմ, ասում եմ, իսկապես էլ ինձ հետաքրքիր է, եթե դա իրոք մեզ օգնելու է, անենք, բայց ասում են, որ եթե առողջ ես, եթե դիմակ ես կրում, ավելի վնաս, մանավանդ այս դիմակները, չգիտենք որտեղ արտադրության են, ինչ են կրում իրանց վրա, ով է կարում, որ պատվալներում են կարում, ինչ մատերիալից է կարվում, սարսափելի հոտ է գալի դնում ես քթիդ, ալերգիա ունեն երեխեքս, դնում են, վատանում են, ասենք, կինս ընդհանրապես չի կարում շնչի այդ դիմակը, որ դնում է, ասենք, ոնց պետք է լինի, ինչ օրենք են հանել, ասենք, ես ինչ ստրկատիրական հասարակարգ եք սարքում, ինչ ուզում եք հորինում եք, ոնց ուզում եք հորինում եք, տուգանքներով խեղճացնում եք, ոստիկանապետություն եք սարքել, ոստիկաններով էլ այդ բանը իրականացնում եք ձեր տուգանքները, ժողովրդին քերելու թազա բան կտա, կամ դիմակը առ, կամ կտուգանեք, մեկը այդ փողը ձեզնից քերելու եք, այդ է նշանակում։ Ասենք, ինչքան եք պատրաստում այդ հանդուրժեք, ինչ է այդ, ով հորինեց, որտեղից այդ տենց մտածեցին, ոնց հորինեցին, խոսում եմ։ Ոնց հորինեցին, ով այդ հորինեց, ինչից հորինեց, որ ասենք պետք է այդ դիմակները անպայման կրեն, միջև այդ որ ասում են չի կարելի, հետո էլ որոշեցին, ով որ չկրի 10,000, բա, ասենք ցավի դզում է ես եր, երևում է բոլորի դուր է եկել, փոխենք Հայաստանում ծափահարությունները սենց տնենք, որ մեկին ուզում եք ծափտակ, այսենց անենք, հա, ասենք, մոդա է բա, երկի գրագուր գլխավոր դատախազա, դատավորա, ասենք, Հռոմի պապան եւ այլն, նոր բան է, մշակույթ է մտցրել մեր մեջ, օպերայում բան, սենց սենց հետո ծափ կտակ, իրար վրա, պայեք սենց կանեք, ձեր եք առում, լավ, ինչ է նշանակում,
մեքենայի մեջ ես իմ ընտանիքի հետ գնում եմ, պարտավոր ենք այդ դիմակ չեք կարող։ Հիմա տնից դուրս չեն գալի, ասենք մեքենայով չենք ուզում դու գամենք։ Այդ օրենքը իսկականից իրավաբան կա մեր մեջ։ Այս երկրում իսկական իրավաբաններ կան, որ մի հատ ժողովրդին պաշտպանեն, ասեն որ սա, ասենք անօրինական է, թե օրինական է, 10,000-ը արդարացված է, արդարացված չի, այդ օրենքը ընդհանրապես արդարացված է, արդարացված չի։ Իմ ազատության իրավունքները ոտնահարվում է, թե չի ոտնահարվում, իմ անձնական, ասենք կա իրավաբան, կա այդպես իրավաբաններ, թե մենակ փողա դրանք էլ են մենակ գնացեն գնես ձեռները էս անեն։ Անհասկանալի ասենք, անտերը դուրս վիճակի մեջ է, ով ինչ ուզում է, այսօր սենց են հորինում են, արևը թող արևելքից, դուս կա արևմուտքում ձեռ եք առնում, այս ժողովրդին ինչի տեղ եք դրի արա։ Ես չեմ դնելու, դու գանեք։ Չի կարում, ասենք, կինս կոնկրետ չի կարում այդ մասկան, մանավանդ հիմիկվա այդ մասկան, ասում է տունը ինչից ուզում եք կարեք, է։ Մի հատ է ձեր համար պարտնենք, ստե նստենք դիմակ կարենք։ Դե կարող է գիտեք ձեր նման բիզնես ենք դրել դիմակի, ուզում ենք դիմակ ծախենք։ Տունն ես դրած դիմակի մատերիալ ունենք, բան ամեն ինչը պատրաստ, սպասում ենք, երբ պետք է կորոնավիրուսը գա չոքի ազգի վզին, որ մենք էլ փող աշխատենք։ Ասում են դիմակները անհիմն թանկացել են, ասում են բաժակը ծախեցին, սե բաժակը եկան 5 հատ բաժակ ուզին, աննորմալ է կարա։ Դուք աննորմալ եք, մեզի աննորմալի տեղ եք դրել, անունը դրել եք նոր նորմալ։ Նոր նորմալ է, ձեր նման աննորմալն է, էլի։ Հոր եք տանում ես երկիրը, տանում եք, ես չեք սարքում ես ժողովրդի։ Ես տրկատիրական հասարակարգը նորից հետ բերում։ Ինչ եք ուզում ես մարդկանցից։ Բերեցիք վիրուսը տարածեցիք, ձեզ պիտի դատեն։ Ձեզ պիտի գնդակարեն, եթե այդ վիրուսը կա, եթե այդքան այդ բոլոր մահերը ձեր վրա է։ Հիմա էլ ընկել եք, բացեք, թողել եք ամեն ինչ բաց, հիմա ասում եք մասկա դրեք, էս արեք, այն արեք, խանութներում բանը դրել է, ինչա, Երևան Սիթիում ձեռոց է ծախում, ավի կպելա կպե, աղբե, ով էր այդ ձեռոց արում, իմի դրել է, մտնում ես դեր ձեռոցը վեր է ծախում է, հլը գոնե խանութ կա, այդ ձեռոցը ձրի տալիս է, հլը սիթի գնացեք, ձեռոցը ծախում է, այս ես դեմքով, օրես ինչ կպցրել ենք կպցրե, ձեռոց եք ծախում, ամեն մտնողը ձեռնոց պտի առնի, պատկերացրեք։ Ու դուք աննորմալ չեք արա, ու դուք հիմար չեք արա, ու դուք խպտված չեք արա։ Լավ ինչքան կարելի է, ուղեղներդ հանել են տեղը, թեփեն լցրի արա։ Ձեր կապիկ հալով է ժողովրդին կապիկի տեղ եք դրի արա։ Կարող գիտեք մենք ձեր գազանոցի վանդակների կապիկներն ենք արա, ոնց ուզում եք հետներս վարվում եք։ Իստե եք հասցրել արակել եք ջարդ եք սաղարա։ Դիմակները դենքներիդ կնկարենք արա, հերիք եղավ արա։ Որ բժիշկ էր խոսած ասում եմ, դե ասում կարող է իսկականից, ասում եմ դա իրոք օգնելու է, նու հասկացանք տրանսպորտի մեջ, հասարակական տրանսպորտ, որտեղ մեկը կարող է հիվանդ լինի, չիմանա, որ ինքը հիվանդ է, ասենք, բայց մարդուկին, ընտանիքի անդամների հետ մեքենայով գնում են, ասում է, բա ոնց իմանանք, որ իրանք ընտանիքի անդամ, այդ ձեր գործն է ոնց իմանանք, այդ ձեր գործն է դուք մտածեք ոնց իմանանք, չպիտի մենք տուժենք դրա պատճառով, որ դուք ձևեր չունեք իմանալու, ես իմ ընտանիքի անդամի հետ եմ գնում, թե տաքսի շոֆեր եմ, եթե չգիտեք ամոթ ձեզ ուրեմն, այդ ձեր խնդիրն է, դուք այդ խնդիրը լուծեք, ոնց իմանաք, որ էդի հասարակական տրանսպորտա տաքսի է, թե մարդը իր ընտանիքի հետ տունա գնում, դուք մտածեք ոնց էդի անեք, ոչ թե պետք է մենք մտածենք, թե բոլորս պետք դիմակ կրեք, ինչ հատ է դուք ձև չունեք իմանալու, այ քեզ բան, որտեղ դու մեկը քնել է, կարող է ասել է հարցել է երեխուն իրան, ասել է ոնց էր ասում արբի ինչ կասես, հա, հարցել է այդ երեխուն, ասել է արբի դիմակ դնենք թե չէ, ասել է պապա դնենք, լավ եկել է, ասել դավայ, այսօր դիմակ ենք դնում, եթե ով էլ չդրի, պրուստը դզումած է ժողովուրդ, լավ է, դզումատ է արեք, վաղ ասեն տունը դիմակ դրեք, վաղ ասեն զուգարան գնալուց աղբե ջան նկարեք, մի հատ տենանք հլը ոնց եք գնում, հոփորցավ չունեք բան, սա անելու եք, սես կամած, ձեզ այդ զոմբի չէ յարը, զոմբին հլը լավ բան է,
Զոմբիների հորինված բանա չկա։ Բայց այս սարքում են բան կառավարվող ստրուկ։ Էվոլուգաս մեկ ստրկության մեջ ստրուկ ենք, էս ենք, ենք դերասաններ կա, բա ոնց ենք ստրկության։ Ստրուկը հիմա է կարա։ Ինչ ասում են ձեզի, ասեն ստոյկա տված պիտի վահակայեք, ես համոզված եմ, սա թագու պատերի վրա ստոյկա տան սովորեն։ Որտեղ վիրուսը տենց քիչ է ասեն, գլուխդ գետնին մոտիկա, չես կարա վարակես վերև, պիտի ստոյկա տված քայլես։ Վաղը որ տենց հորինեցին, չէ, ախպեր 50,000 դուք անում ենք, ով որ ստոյկա տված չքայլես, ով որ ոտերի վրա քայլես։ Անելու եք, ես կարող ասեմ մի քիչ չափազանցած եմ ասում, բայց քիչ այդտեղ ձեզ սարքում է ստրուկ։ Դուք այս ստրուկի նման ինչ ասում եք, ենթարկվում եք։ Նայում եմ երեք խեղճացած բացատրում ասում եք, կինս արա խեղճացե, արա, այդքան խեղճացե։ Չեմ անում, բժիշկներին բերեք, դրեք շարեք, մի 100 հատ բժիշկ, անկախ բժիշկ, բժիշկներից մի հատ հելեք, վախենում եք, լայվ մտնեք, հա? Մտեք ասեք, նայում ենք, արտասահմանի սաղ բժիշկները ելույթ են ունենում, բոլորը ասում են, որ վատ է մազկեն, բոլորը ասում են, դիմակ դնելը սխալ է, առողջ մարդկանց առողջությանը վնասում է, շանսերը վարակվելու շատացնում է, մեծացնում է։ Հիմա ես մտածում եմ իմ առողջության, իմ ընտանիքի առողջության մասին։ Եթե իրոք այդ դիմակները օգտակար են, դրեք բաժանեք ուրեմն, բայց այդ միլիոնները որ ստանում եք, ինչ եք անում այդ միլիոններով։ Ու ճիշտ դիմակներ բաժանեք ուրեմն։ Բաժանեք մարդիկ, որ կարողանան ոչ թե դրեք այդ չինական զտուզի, ես շատ գիտեմ Չինաստանից ինչ որ մի բակայում չեն կարել այդ զիբիլը ուղարկեստե։ Կամ ինչ իմանամ այդ թեստերը որ անում եք, հենց իրենք այդ վարակը չեն բերում։ Ինչ իմանանք, այսօր ամեն ինչ հնարավոր է արդեն սատանի ծառաներ են, այս աշխարհը ղեկավարում են սատանեքը արդեն։ Դուք էլ դրանց եք ենթարկվում, չկարծես թե չգիտեք։ Ուղղակի չդիմաց հայրը, որ տեսա ամուսինը բան խեղճացած, ասում է կնոջս հետ ախր ու 10,000 դու գնում եք, 10,000-ը այս մարդիկ 2 ամիս չեն աշխատել, 10,000-ը փող է։ Ասում է թո դիմակ կրի, չի կարում կրի։ Ամաչում ասի, չեմ կարում առնեմ դիմակ։ Բոլորն էլ ամաչում են ասեն, խեղճ ու կրակները ամաչում են ասեն, որ չեն կարում դիմակ առնեն։ Դիմակներն նայում եմ, ասես վզների տակը ձևական էլի, այդ էլ ժողովրդի բան, ձևական ասեն, սաղ վզի տակը դիմակ, այդ վզի, այս քրտինքը, մրտիքը, այդ ամեն ինչ հետ, թոզի հետ, այդ տարբեր տեսակի վիրուսներ ու աղպես վզի քրտինքի հետ լցվում ատեղ, մեկ է նույնից հայտայում չքաշում են ու սկսում են այդ ամբողջ այդ կեղծ զիբիլ այդ ինչ որ նստել էր այդ դիմակի վրա իրանց քրտինքի հետ, քաշում են թոքերը։ Ամեն ինչը ձևական, հիմա էլ են դրոշի դեմը ձևական նստել են դիմակներով, այսօր էլ այդ բանն ասես քայլում են, գնում է, ու այն ազատություն կոչված ռադիոկանն էլ նկարում ասենց, բարսանում է վարչապետը գնաց, եկավ, գնում է, նա բարսացավ աստիճանը, բարսանում ոնդե մուզիկանա գնում ու վարչապետը մենակ ասենց քայլելով բարսանում այդ Սարդարապետի, հեն ուր Սարդարապետն ուր արա, մեր ախտանակներն ուր արա։ Էսի շոուի մեջ ենք ընկել, չենք անդադ ուզում եմ զարթեմ, ասենք էսի կաշմար էր, էսի կաշմար է ասենք, ես ես դիմակների համար պրոստը ջղայնացա նորից չդիմացա, 2 օրից ջանդամը անջատում եմ ես անտեր ֆեյսբուքը, բայց ես էլ գոնե ասեմ, որ անջատեմ, հերիկա ստրուկ չեք արա, հավաքեք ձեզ արա, մեղք եք արա, Ստրուկի նման խեղճացած, մի մասը զոմբիացած, մի մասը խեղճացած, վախը, ինչից եք վախում արա, ումից եք վախում արա, ամաչեք ումից եք վախում արա, հասնում, ոչ միայն պիտի տուգանեն, պիտի 10,000, պիտի 100,000, այդ թաքնված ոստիկանությունը պիտի ամեն տեղ լինի, պիտի տներիդ մեջ բերեն դնեն ոստիկաններ, որ ձեր ամեն քայլ նկարեն, ամեն ինչ ձեզ հասնում է, լուրջ եմ ասում, եթե այդքան վախկոտ ազգեք, եթե այդքան բան ենք մենք ինչա, այդքան ստրկությանը սովորենք, ուրեմն մեզ էսի քիչ են, լավ ան,
Իրոք լավ անում ուրեմն։ Եթե sense այսպես խփեն գլխի դες sense խեղճացած ուրեմն հաստում է քեզ։ Ուրեմն հաթաթ պետք բամփեն քո գլխին։ Դու ուրեմն ստրուկի հոգեբանություն ունես, ուրեմն դու ստրուկ ծնվել ես, ուրեմն քեզ հաստում է որ անտած բամփ են։ Բանակում ոնց են չմոներին անտած բամփում են, որ չմոչենի չեն բամփի։ Հավատացեք, որ մի անգամ չթողի, էլ չեն խփի, բայց որ անթադ գլխին տալու են։ Այսօր գլխին անթադ տես տալու են։ Այսօր մասկեկի համար դու գանեսին, վաղը հազար ու մի բան, տեսնում են անցնում են, փորձարկումները անում են։ Ասում են քելը վաղը տնան կարանք մի 10,000, մի հապատկի ասում են, մի 100, 100, 200, 1000 հոգու դու գանեն 10,000 թիվա։ Խիճի չէ որ, քերեք։ Կամ մնացածը վազելու են ախպեր, կամ ընդեղ ես տալու, կամ ընդեղ ես տալու, կամ մասկա ես առնելու այդ գրպանը գնա իրանց, կամ էլ տուգանք ես տալու էլի գնալու է իրանց գրպանը, ամեն ձևով է տալնելու։ Իսկ վիրուսը օրական ինչքան մասկա եւ այլ ավելացնում են, թվերը տեսնում եք, աճում են, էլի իզե որտեվ խեղ կատակություն, որտեվ շոու են անում, որտեվ գնում են իրիկուն նստում են երևի իսկականից երեխեքին են հարցնում, վաղը ինչ անենք, բալես վաղը ինչ անեմ, վաղը ինչ արկել քեզ ու պապան դնի։ Ուզում ես պապան արկելի վաղը ջուր խմել։ Ուզում ես ասեմ պուլպուլակները փակել։ Այդ տենց երևի տենց է, էլի, ես երկիրը տենց է ղեկավարվում։ Ես այդ տպավորությունն ունեմ ամենայն դեպս։ Դե գնացեք վայելեք ուրեմն, հաստում է ինչ անում ընձես։